Ինչ վերաբերմունք ունեք առհասարակ գյուղացիների նկատմամբ։ Ճիշտն ասած, ես ինչ-որ հստակ տարբերակված վերաբերմունք չունեմ գյուղացի կամ քաղաքացի։ Ես ընկալում եմ որպես ուղղակի քաղաքացի։ Ու գյուղացուն հարգում եմ ավելի շատ ի տարբերություն Երևանում ու մնացած քաղաքներում բնակվողների, այն առումով, որ այս մարդիկ չարչարվում են շատ ավելի, նրանք հողին ավելի մոտ են, այս առումով նույնիսկ ինչ-որ տեղ նախանձելի, որովհետև նրանք մշտապես շփվում են բնության հետ։ Բացի դրանից չարչարանքը շատ է, իսկ գումարը քիչ, որքան որ ես եմ հասկանում, մեր ստացված լուրերից եւ այլն ունենում են ապրանքի մթերման խնդիր, ունենում են երաշտի հետ կապված բերքի կորուստ եւ այլն։ Այդպես։ Այնուամենայնիվ երբեմն լինում են տարանջատումներ գյուղացու եւ քաղաքացու մեջ։ Կան նաեւ մարդիկ, որ գյուղացուն գուցե ավելի ցածր մակարդակի են դասում։ Նկատել եք այդպիսի ինչ-որ։ Ճիշտն ասած, ես կասեի դա, չեմ ուզում մարդկանց այդ հսկայական խմբին վիրավորել, որովհետև այդպիսի մարդկանց հանդիպել եմ եւ ոչ մեկ անգամ, սակայն իմ կարծիքով դա մարդու դաստիարակության պակասի խնդիրն է, դնել սեփական բարձրության, իրեն դնել սեփական ինչ-որ բարձրության վրա ու մտածել, որ դիմացինը ցածր է, շատ սխալ է, որովհետև այդ նույն գյուղից եկող շատ-շատ մարդիկ այսօր ստանցած ճիշտ դաստիարակություն, հայեցի դաստիարակություն շատ ավելի քան Երևանում մեր շրջապատում բնակվողները, լինում են շատ ավելի լավ Հայաստանի քաղաքացիներ, շատ ավելի նվիրված։ Այսօր այդ նույն գյուղի բնակիչներն են, որ իրենց կյանքի հաշվին պաշտպանում են Տավուշի սահմանները, քանի հատ զոհ ունեցանք, մարդիկ ապրում են այնտեղ, այստեղիցով կգնա այնտեղ բնակվելը, ոչ ոք։ Այսինքն այդ մարդիկ դաստիարակության եւ միգուցե եւ ինչ որ այլ խնդիրների, սեփական իրենց ինքնահաստատման կարիքից դրթված միգուցե փորձում են իրենց ավելի բարձր դնել, ինչ եթե իրենք մայրաքաղաքում կամ այլ քաղաքում են ծնված։ Չափազանց սխալ է։ Հարգանքով, բավականին հարգանքով, որտեղ այդ մարդիկ ամբողջ օր աշխատում են հողի հետ, պայքարում են եղանակային վատ պայմանների դեմ եւ արդյունքը բոլորս է տեսնում ենք, թե վերջում ինչ է լինում։ Ինչ կապ ունի մարդ որտեղ ապրում։ Կարևորը մարդու կերպարն է, մարդու մտածելակերպը։ Կարևոր չի գյուղում ապրում, թե քաղաքում։ Քաղաքում էլ կան նենց մարդիկ, որ շատ ավելի վատ են իրենց պահում, քան ամենախուլ գյուղում ապրող մարդը։ Գյուղում ապրել դեռ չի նշանակում լինել անքաղաքավարի, լինել բռի։ Եթե մեկը պտի իրան վեր դասի քաղաքացին գյուղացու ստուպոյ է, էլի։ Առհասարակ քաղաքացի աղջիկները կամ տղաները ունեն կոմպլեքսներ, բայց գյուղացի աղջիկները այնքան ազատ են, որ չգիտեմ, մի խոսքով ահավոր վիճակ է տիրում քաղաքում։ Հենց այդ գյուղացիներն են, էլի, որ իրենց պահվածքը, չգիտեմ, ահավոր է։ Քաղաքում բնակվողներ կան, ովքեր քաղաքենի վերաբերմունք ունեն գյուղացու նկատմամբ։ Իհարկե, տարբեր տեսակի մարդիկ կան, բայց ես շատ լավ եմ վերաբերվում գյուղացիների։ Իսկ հանդիպել եք խտրական վերաբերմունքին, կան ձեր շրջապատում այնպիսի մարդիկ, ովքեր այնքան էլ դրական չեն վերաբերվում գյուղացուն։ Հա, իհարկե կան։ Ինչ դեպքեր եք հանդիպել, հատկապես ինչպես։ Հիմա կոնկրետ չեմ հիշում, բայց կան մարդիկ, որ վատ են վերաբերում։ Ես գյուղացի եմ անձամբ, ճիշտ ասած։ Շատ ավելի լավ, շնորհավորում եմ, այսօր նաև գյուղ աշխատողի օրն է։ Նկատել եք երբևէ քաղաքացիները ինչ որ խնդրական վերաբերմունք դրսևորում են գյուղացիների նկատմամբ։ Ճիշտ ասած, չէ, ես չեմ նկատել անձամբ իմ հանդեպ, էլի։ Բնակվում եք Երևանում։ Չէ, չեմ բնակվում Երևանում։ Ուղղակի աշխատում եմ Երևանում։ Բոլորն էլ գիտեմ, որ ինչ գյուղացին գյուղացի է, մարդս մարդ լինի։ Գյուղում ես ծնել, թե քաղաքում։ Կները քաղաքում այնքան ծնված սրիկաներ կան, որ ոչ մի գյուղացի չես համատի։ Ես այդտեղ մարդկային հարաբերություններում ես չեմ գտնում, որ քաղաքում եւ գյուղում ծնված մարդիկ ինչ որ տարբեր կատեգորիաներ են։ Հասկանալա, քաղաքում ծնված մեծացածը ուրիշ միջավայրում է ծնվել, մեծացել, քաղաքի պայմանները բոլորս էլ գիտենք։ Գյուղում ծնվածները գյուղական միջավայրում են մեծացել, բայց վերջին հաշվով մարդու մարդ լինելը գենետիկորեն է գալիս, գյուղում ես ծնվել, թե քաղաքում, դա նշանակություն չունի, մարդս մարդ լինի։ Հարգում եմ գյուղից եկած մարդկանց։ Իսկ դուք կցանկանայիք գյուղում ապրել։ Ես գյուղից եմ։ Հիմնականում, եթե համեմատեն քաղաքացին գյուղացու հետ, ապա գյուղացու աշխատանքը ավելի ծանր է, նրանց կյանքը ավելի ծանր է, ու ես ավելի շատ հարգում եմ այն գյուղացուն, ով չի ամաչում, որ ինքը գյուղացի է եւ պատրաստ է ամեն ինչի հանուն քաղաքացու, քանի որ հիմնականում գյուղացին է աշխատում, որ քաղաքացին ապրում է, այսպես ասած, որոշ դեպքերում։ Դուք ամբողջ կյանքում եք Երևանում կամ մեկ այլ քաղաքում բնակվել։ Ես երբեք գյուղում չեմ բնակվել, միշտ բնակվել եմ քաղաքում։ Իսկ եթե լիներ այդպիսի, այսպես ասած, իրավիճակ,
Կբնակվեիք գյուղում ու արդյոք կամաչեիք, չէիք կամաչի։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, որովհետև եթե չլինի, չես կարող պատկերացնել, դրա համար մի փոքր դժվարանում եմ այդ հարցին պատասխանել։ Ներկա պահին աշխատում եմ գյուղում ու տեսնում եմ գյուղացիների տանջանքն էլ չարչարանքն էլ։ Առավոտը ժամը 6-ից, արևի տակ, մարդիկ չարչարվում են, այդքան մի բան։ Չարչարվում են մի կտոր հացի համար։ Գյուղացու աշխատանք ցածր են գնահատում։ Ով։ Ընդհանուր համակարգն է, կոնկրետ մարդ չի, համակարգ սխալ է, որ աշխատանքը չի գնահատվում։ Քաղաքացիների վերաբերմունքը երբևէ նկատել եք գյուղացիների հանդեպ, ինչպիսին է։ Ինչ դժվար ասել քաղաքացիների կոնկրետ ասել, քանի որ մարդկա լավ է վերաբերվում, մարդկա վատ է վերաբերվում, ընդհանուր դժվար ասել։ Դուք նշեցիք, որ գյուղից եք, երբևէ վատ վերաբերմունք ձեր նկատմամբ կամ խտրականություն ինչպես նկատել եք։ Մի քանի անգամ թեթև դեն կոնկրետ չեմ կարա պատմեմ, բայց ստացվում է, նորեկա ժամանակները ուսանող բան, որ գալիս են այդ ձևով, մեկ-մեկ ստացվում է։ Չարչարանքներին ապաշխարանք, այսինքն աշխատան իրանց աշխատանքի արդյունքը տենան իրանց համար ու այլն։ Գյուղացի, քաղաքացի, իմ համար մարդը մարդը լինի, էլի։